Հայաստանի արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախնական տվյալները 106 ընտրատեղամասերից, ըստ shantnews.am-ի. Առաջին՝ Արդար Հայաստան կուսակցություն 0.3%, երկրորդ՝ Հայազգային կոնգրես կուսակցություն 0.5%, երրորդ՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 61.5%, չորրորդ՝ Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 1.5%, 5-րդ. Ազատություն կուսակցություն 0.1%, 6-րդ. Պատիվ ունեմ դաշինք 4.1%, 7-րդ. Միասնական հայրենիք կուսակցություն 0.1%, 8-րդ. Համահայկական ազգային պետականություն կուսակցություն 0.1%, 9-րդ. Լուսավոր Հայաստան կուսակցություն 1.5%, 10-ը. Մեր տունը Հայաստանն է կուսակցություն 0.5%, 11. Հանրապետություն կուսակցություն 1.4%, 12. Հայոց հայրենիք կուսակցություն 0.4%, 13. Ազատ հայրենիք դաշինք 0.4%, 14. Բարգավաճ Հայաստան կուսակցություն 4.9%, 15. Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 0.4%, 16-րդ. 5165 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 0.5%, 17-րդ. Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 0.3%, 18-րդ. Շիրինյան-Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 0.9%, 19. Ազգային օրակարգ կուսակցություն 0.1%, 20. Վերելք կուսակցություն 0.1%, 21. Ազատական կուսակցություն 0.7%, 23. Հայաստանի եվրոպական կուսակցություն 0.2%, 24. Հայաստան դաշինք 18.5%, 25. Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն 0.7%, 26. Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 0.5%. Ինչպես նշել ենք արդեն, ընտրությանն առաջադրվել է 21 կուսակցություն և 4 դաշինք։ Եվ ներկա դրությամբ այն մարզերում, որտեղ հները շատ ուժեղ արմատավորված էին, այդ մարզերում արդեն շատ ուժեղ հաղթանակատանում նոր ուժը, հեղափոխություն առած և պահած ուժը, հիմա 63-64% ձայները հավաքել է և այդ տոկոսայինը կամաս-կամաս կբարձրանա։ Իհարկե ես ընթացքում ես ձեզ ասեմ, Ժորջ ջան, ես լուսերի անջատումը դա պատահականություն չէր, ձեն տալը հավաքելը մի բանա, ձենը հաշվելը այդ յաշիկների մեջ ձեն գցելը մյուս բանա, մթության մեջ ձեզ ասել եմ, երբ որ լուսը չի լինում, բառացի մթությունն է տիրում։ Հների սիմբոլը դա մթությունն է, Ժորջ ջան, շատ հզոր են, ուժեղ են, բայց երբ լուսը գալիս է, սրանք ոչնչանում են։ Շատ հետաքրքիր է իմ համար, ինչ են արել Գյումրիում այդ լուսերը անջատելու ժամանակ, 10-15 պետք է մի քիչ հետո մենք իմանանք, բայց Ժորջ ջան, մեծ քաղաքները դեռ առջևում են, և ինչպես դուք գիտեք, Գյումրիում, մանավանդ Երևանում, գեր կշիռության վրա Փաշինյանը շատ ուժեղ առաջատար է։ Պարոն Քոչյանի առումով հիմա մոտարապես 16-17, նույնիսկ այնտեղ խոսում ենք 20%-ի մասին, դա այո, Սյունիքի մարզ, այնտեղ նույնիսկ ասեմ Շուռնուխում ավելի շատ քաղաքական պայմանագրին էին տվել Փաշինյանին, բայց առջևում կա Երևան, որտեղ 35-38% Հայաստանի է ձեները Երևանն է բերելու, հասկանում եք, հզոր մի հատ մեծ երկիր, մոտարապես 500,000 ձայներից այնտեղից է գալիս, մենք շատ պետք է ուշադրությամբ սպասենք, տեսնենք այնտեղ ինչ է կատարվում։ Ժորջ ջան, ես ձեր համբերությունը չեմ ուզում չարաշահեմ, ես իհարկե իմ հարգանքը պարոն Փաշինյանի հանդեպ շատ մեծ է, ես հիմա երկար եթեր չեմ անի, նա պետք է լայֆով, ուղիղ եթերով այդ բաները ասի և շնորհավորի ժողովրդին, դրանից հետո կտեսնենք և մի գուցե ես այսօր նորից լայֆ դուրս գամ։ Ժողջան, մեծ հաղթանակ ոչ թե պարոն Փաշինյանի միայն, այլ առաջնապես ժողովրդի, այն ժողովրդի, որը պայքարում է հների դիմաց,
Հզոր մի հատ, ասել եմ ձեզ, կես միլիարդ տեղադրել էին այս ընտրությունների մեջ։ Այսօր տեսնել ինչքան փող են ցխել։ Պայքարում էինք Թուրքի ու Ադրբեջանցու դիմաց, բառացի։ Նրանք երբեք չեն ուզի, որ հայը լավ լինի, երբեք։ Նրանց շահերից չի բխում, բացի նրանից ատելություն կա մեջները։ Եվ ամենակարևորը չմոռանանք, մենք այսօր հաղթեցինք մեր սպիտակ դարերով եկած գործընկերոջը, ասենց ասեմ, որը ուրիշ շահեր ունի, մեղն եմ ասում, շատ ուրիշ շահեր ունի, քան հայ ժողովուրդը և Հայաստանը։ Ժորժ ջան, ես հների ստորությունները չեմ մոռացել, ես իրավունք չունեմ դա ուղղակի մոռանալ։ Եվ տեղին եմ համարում, որ հիմա ասեմ, որ հներ իսկապես հանգիստ նստեք տեղներդ, ղեկավարությանը, պետությանը խնդրանք, սահմանները փակեք մի շաբաթով, որովհետև շատ ուժեղ փախուստ է սկսելու, մանավանդ 10 օֆիցիկները, ովքեր փողեր են վերցրել և խոստացել են, որ ձեներ հավաքեն, նրանք պետք է պատասխան տան իրենց շեֆերի մոտ, այս շեֆերը մենք գիտենք ինչ արունախում և վատ մարդիկ են, իսկ այն մարդկանց, ովքեր այսօր գնացին և ձեն տվեցին, նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել, ես խմում եմ ձեր կենացը, ձեր հայասեր և մաքուր կենացը, ես իմ հետևողներին, ովքեր ինձ հետևում են, հետևել են և միասին մենք ընտրություններին պատրաստվել ենք, նրանք, ովքեր ինձ ուղարկեցին թերթիկները, Քոչի 24-ի, որտեղ մեկ ես մի քիչ առաջ տեղադրեցի իմեջում, այո, ես դեմ չեմ եղել, որ եթե գումարը վերցրել եք ինչ-որ ինչ-որ պատճառներով և պատժել եք նրանց, ես դեմ չեմ եղել, ու դուք դա ապացուցեցիք այսօր։ Ժորժ ջան, բերեք այսօրվանից, վաղվանից սենց ասեմ, բարեկեցիք Հայաստանի շրջանակներում աշխատենք դեպի բարեկեցիք Հայաստան և թող որ հարջորդ ընտրություններին այս խախտումները չլինեն և մենք չխոսանք, որ փողը վերցրու ձենը դուր կամ վիտուր, մյուս ընտրություններին խոսանք միայն, որ ում ուզում եք տվեք, թող առողջ ուժեր լինեն, թող որ Հայաստանից բարգավաճի ուժեղանա, Հայաստանին ուժ, հայ ժողովրդին, Հայաստանի ապրող հային բարեկեցիք կյանք, և ես ձեզ բոլորից սիրում և հարգում եմ Ժորժ ջան, մի փոքր համբերություն, այսօր մի քիչ ուշ երեկոյան, ձեր ուրախությունը ավելի շատ մեծ և շատ կլինի, և պարոն Փաշինյանը, ես կարծում եմ նա կխոսա այսօր երեկոյան, կխոսա և վաղվանից մենք կնշենք, ես արդեն սկսել եմ հայկական գինով, ես ձեզ մաղթում եմ բարի երեկո, Աստված ձեր հետ, Սուրբ Հոգին ձեր կողքին ձեր մեջ, նորից կխոսանք, շուտ շուտ ապրի, կարող է այսօր, կարող է վաղ, Աստված ձեր հետ, մնացեք բարով։